Պարուսույց բեմադրիչ Արտյոմ Գևորգյան, Անի և Վահան, ջազ։ Չորրորդ գալա համերգին աշխատում եմ Անի և Վահանի հետ, բեմադրում եմ ջազ։ Լինելա Բրիտնի Սպիրսի Տոքսիկ երգի ներկով։ It's getting late to give you up. I took a sip from my devil's cup. Slowly it's taking over me. Չորրորդ գալա համերգին աշխատում ենք ինկեր Արտյոմի հետ ու վարելու ենք ջազ։ Ո՞ն ինձ հոգեր արազատ։ Եվ ինձ շատ հոգեր արազատ է։ Սենց կծում ես, թե ինչն ես դրա բարձրել է արա։ Մենք ունենք աթոռի վրա մի քանի ուրեմն պահումներ եւ հնարքներ, որը դեռ Վահանի մտքից լավ չի ստացվում, բայց կստացվի անպայման, որովհետեւ աշխատասեր երիտասարդ է ու կանի անպայման։ Բայց ոնց որ լինում է։ Վանստի էլ դրանց հետո։ Կյանքում առաջի անգամ եմ պարելու ջազ, ինձ համար ավելի բարդ է պահումների ժամանակ, մի քիչ չի ստացվում, աթորի հետ ենք անելու պահումները, մի քիչ բարդ է ինձ համար, բայց հուսով եմ կստացվի։ 1, 2, 3, 4, 5, 1, 2, 3, 4, 5, 6, 7, Հայլ ունենք առաջ, 4, 5, 6, 7, 8, չէ, 1, 2, 3, այս անգամ ավելի լավ կպարեմ, որպեսզի չհայտնվեմ վտանգավոր գոտում, որպեսզի էլ չտեսնեմ այս արդյունքները։ Աշխատում ենք, որպեսզի լավ լինի, իրանք ճիշտ ասած դեռ չեն հասկանում ինչի մասին է, երբ ինչ ոնց արվելու, կարևորը ես գիտեմ է թերիքա, իրանք հետո կհասկանան։ Պարոն Սյուժեյանի, որը ընկեր Արտյոմի սրտում է, չի ասում ես։ Մենք էլ չգիտենք, ասում եմ պետք է հասկանաք։ It's getting late to give you up. I took a sip from my devil's cup. Slowly it's taking over me. Անի և Վահան, Վահան և Անի, Վարդուի, խնդրեմ։ Յուրականչուր քննադատություն բերում է որակի, երբ անցյալ գալային
տվյալ դեպքում ձեր զույգին նկատողություն արեցինք, կտրուկ աչ նկատվեց եւ այս գալային արդեն զգացվում էր, որ դուք գտել եք ձեր ոճը, փորձեցիք ոճը տիրապետել, ինձ դուր եկավ համարը, որովհետեւ նախ երաժշտությունն էր լավ ընտրված ճիշտ, երկրորդը կար դինամիկա։ Անի, ուզում եմ առանձին խոսեմ զույգում։ Անի, դու կարողանում ես տալ այն էներգետիկ դաշտ, ինչ որ քեզ սովորեցրել են։ Շատ գեղեցիկ կատարեցիր, բրավո։ Բայց երբեմն դու չես զգում զույգում զույգայնությունը, անի սինխրոն հատված ունեիք պարում, որ դու խնդացե եւ ինքնուրույն էիր պարում այդ մի փոքր ուշադրություն դարձրու պարընկերոջդ եւ սինխրոն հատվածներում ուշադիր եղել, լավ։ Իսկ Վահան, քեզ Վահան ջան, շատ լավ է, որ դու անդադ պատտվում ես, բայց պատտվելուց հետո պետք է ոտքի վրա կանգնել։ Լավ, դու արդեն մի քանի անգամ պատտվում եւ ընկնում ես, վայր ես ընկնում։ Մի ավելի մշակված եւ դու ես ծերվեմ ադրած։ Չէ, ընկել է, բարոն Տարիկա։ Լենց է, դու ծերվեմ ադրած։ Ամեն դեպքում համարը ստացված էր։ Հա, կարևորը դա է։ Բարոն Կարապետյան, խնդրեմ։ Ես նույնպես հավանեցի, քանի չեմ մոռացել սինխրոնությունից, ասեմ Վարդուն, շատ լավ կլի, որ սինխրոն լինի, բայց եթե այդ գրակը ներքին որ կար, դա եկա մի քիչ խանգարեց սինխրոնությանը, ոչինչ, ավելի լավ այդ գրակը, քան թե առանց գրակի սինխրոնությունը։ Կարողացա բացատրեմ։ Ահա։ Սպաղած սինխրոնությունը այդքան էլ։ Բայց իհարկե լավ է, երբ որ երկուսը միասին է, համ գրակը լինի, համ սինխրոն լինի։ Ինչա դու եկավ անջան, սկզբից համարի առաջի մասը որ բարեցիր, դու ճիշտ կերպարի մեջ էիր, հետո հայտնվեց այս աղջիկը, գրակ ու ոչ բերեց, որ իրան շատ սազում է եւ դրանից շահեց համարը։ Համարը բավականին բարդ էր եւ բավականին լավ կատարվեց։ Ապրեք, ես ձեզ շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Արմինե։ Նախ ուզում եմ ասեմ, որ շատ գեղեցիկ եք, հագուստները շատ սիրուն են, շատ վայելում են, հա, շատ ձեզ։ Անի, ինձ ամեն շաբաթ իրոք ես տեսնում եմ, որ դու կարող ես փոխվես, կարող ես տարբեր ոճերում շատ լավ ներկայանաս, շատ գեղեցիկ էր, շատ պլաստիկ էիր, ուրիշ ավելին գիտեքս ինչ կուզեի, այդ կերպարը, որը որ քեզ տվել էր Արտյոմը, հա, Արտյոմ, շնորհավորում եմ բեմադրության համար, շատ գեղեցիկ էր։ Այդ կերպարը, որը որ քեզ տվել էր, դու իրոք դու կարող էիր դա զարգացնել, քեզ նովանեիր ու ավելի ջուսի աղջիկ դուրս գայիր։ Օհ, հասկանում ես, ունես այդ հագուստը, որը շատ գեղեցիկ ու իրոք վայելում է քեզ, ավելի ջուսի կարող էիր դուրս գալ։ Ինչ վերաբերվում է քեզ, Վահան, իրոք ամեն շաբաթ տեսնում եմ, որ աշխատում ես ու ստացվում է, հասկանում ես, դա շատ շատ գեղեցիկ ու Եվս ուզում եմ ընդհանուր խոսեմ, հա, շնորհակալություն հայտնենք շանթ հերոստանկերությանը, որ Հայաստանում ունի այս տեսակ նախագիծ, որը իրոք բարողներին հնարավորություն է տալիս, որ մենք ինքներս, ես ինքս դրսից եմ ու տեսնում եմ, թե ինչ իրոք ինչքան լավ բարողներ ունենք ու աշխատասեր բարողներ ունենք, հա։ Շնորհավորում եմ, շատ գեղեցիկ էր, շատ style, հա, շատ ստիլի, չգիտեմ, ոչ կարամ ասեմ։ Շատ ստիլի բաներ, այո։ Վանի, Վանի։ Ապրեք։ Անի, զգեստերի, ստայլ նշեցին զգեստերի, իրոք շատ, շատ սիրուն եք։ Մոդային հետևում ես, հիմա կանալներ կա, չեն, Fashion TV, որ կամիացնում ես, օհ, բրենդեր, սիրուն, պուպուշ, թանգարժեք, այ բրենդին երևի թե ոչ այնքան, բայց նորաձև լինելը իհարկե ինձում է։ Որտե՞ղ դու հասկանում ես, չի անդադ բեմում ես, մարդիկ քեզ նայում են, բնականաբար վաղը միսօր ավելի հայտնի դարձար, չէ, ինչ որ տեղ կփորձեն կուզենան կրկնօրինակել եւ այլն, չէ։ Բայց արդեն երկար ժամանակ է չեմ կարողանում հետևել, որովհետեւ օրս ամբողջությամբ անցնում է շանթի պատերի ներքո։ Իսկ երբ որ ազատես լինում, որտեղ ես գնում։ Սիրում ես առևտուր անել, այն որ գնացինք, ինչքան ունեմ, 25000 գնաց, դնգլա։ Շատ։ Ինչ է վերջ։ Հա։ Էդ են տարբերակն է, որ առում ես չես ակնում, հետո տարին մեկ ասում ես, վայ մոռացել եղջ, վայ բանը։ Ու էդ, չէ։ Չէ, ինչ գնում եմ, իրոք ինձ դուր է գալիս եւ անհամբեր սպասում եմ, երբ պետք է կրեմ։ Ապրի Անին, ծափարում ենք Անին։ Գիտեմ, Անին ինչ ընտանիքից է, շատ չափած ձևած, շատ կարքին ազնվորություն է։ Մեր բոլոր մասնակիցները, հատկապես Վանին ուզում եմ ծափարենք։ Շնորհակալություն։ Ամեն ինչ ճիշտ է, տեղը տեղին։ Վան, դու ընկերուհի ունել, չեմ հիշում, թե չէ։ Ոչ։
Բայց վաղը մյուսօր հայցավը տեղնա, ինչու, ուզումա, չի ստացվում։ Դե միշտ մռայլ ա դրա պատճառով երևի։ Վան ջան, եթե մռայլ ես դրա պատճառով, ես խնդրում եմ սիրահարվի, որ էլ մռայլ չլինես։ Okay, անպայման։ Վան, ես ի՞նչ թեմա եմ ուզում շոշափենք, օրինակ վաղը մյուսօր կամուստանաս, դե բնականաբար, չէ, ընտանիք, երեխեք, ոչ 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 Ես ընկեր ունեի, ուրեմն ինքը արդեն պետք է ամուսնանար, հետո բաժանվեց, ինչ որտեվ կինը շատ սիրուն էր։ Ես լուրջ եմ ասում, այսինքն պատճառից մեկը դա էր, ասեց, Գրիշ ջան, դե համար տեղ-տեղ չենք կարողանում դուրս գանք, որ դուրս են գալի, սենց են վայ, ինքը էլ սիրում էր այնց ազատ հագնվել, ասենք այսպես։ Ոչ մարդ համար դել վերջ ասեց, չէ, նորմալ ասեց, այնց ոչ այնքան սիրուն կին կընտրեմ կամ ամուսնանամ եւ այլն։ Ասածս, չէ, ռուսային ասում են, չէ, красиվա ժինա чужая ժինա, բայց այս դեպքում ինչ ես մտածում։ Դե ամենի շապի մեջ։ Շատ լավ է։ Բայց չէ, բայց չուզենաս կինը գեղեցիկ լինի, հա բան։ Կարա գեղեցիկ լինի, բայց դե Թույլա տալիս։ Կարելա, բայց կարաս ունենց անես, որ ոչ մեկի աչքնել վրան չլինի։ Վերջ, ոչ մի աչքնել չլինի։ Տան ստիվը։ Ճանապարհում ենք Անի եւ Վահան։